Հանցագործություն կատարած անձանց երբեմն հաջողվում է որոշ ժամանակով խուսափել ոստիկանություն տեղափոխվելուց։ Այս պարագայում նրանք դառնում են հետախուզվող, իսկ պատիժն անխուսափելիորեն կրելը ժամանակի խնդիր։ Հուլիսի 5-ին Ռուսաստանի Դաշնությունից Հայաստան է տեղափոխվել Գյումրի քաղաքի բնակիչ 1992 թվականին ծնված Զավեն Վարդանյանը, որը 2011 թվականի օգոստոսի 9-ից գտնվում էր միջպետական հետախուզման մեջ։ Վարդանյանը ինքնությունը ճշտված մեկ այլ անձի հետ 2010 թվականի դեկտեմբերի 24-ի գիշերը գողություն էր կատարել Արմենթել Փակ Բաժնետիրական ընկերությունից, պատճառելով 287,000 դրամի նյութական վնաս։ Բացի դրանից Վարդանյանն անցյալ տարվա հունվար ամսին կրկին նույն անձի հետ կատարել էր նաև բնակարանային գողություն։ Հուլիսի 6-ին ժամը 13:00-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի ծառայողները օպերատիվ տեղեկություններն իրացնելիս բերման են ենթարկել Երևանի բնակիչ 1979 թվականին ծնված Վահե Խաչատրյանին, որը 2006 թվականի հունվարի 10-ից ոստիկանության Շենգավիթի բաժնի կողմից հետախուզվում էր սպանություն կատարելու կասկածանքով։ Մարմնավաճառության համար վարչական պատասխանատվություն է նախատեսում վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 179 պրիմ հոդվածը։ Այս հակահասարակական երևույթի դեմ պայքարում իր բաժին գործն ունի նաև ոստիկանությունը։ Մարմնավաճառության դեմ պայքարը կանխարգելիչ միջոցառումները ոստիկանության կողմից պարբերական բնույթ են կրում։ Այդ երևույթի նախականխման ծրագրի շրջանակներում մասնավորապես գործում է ոստիկանության տարբեր ծառայությունների համատեղ ծրագիր, ըստ որի պարբերաբար ստուգայցեր են անցկացվում մարմնավաճառների հնարավոր հավաքատեղիներում և հայտնաբերված մարմնավաճառները ստուգման են ուղարկում մաշկավեներական կենտրոն։ Ոստիկանությունը նաև հանդես է եկել օրենսդրական առաջարկություններով, որոնց արդյունքում մարմնավաճառության նախականխման աշխատանքներում նախկինում առկա որոշ դժվարություններ վերացել են, մասնավորապես լուծվել է վարչական պատասխանատվության հարցը։ Մարմնավաճառների հնարավոր հավաքատեղիներում հերթական ստուգայցերն անցկացվեցին հունիսի 29-ին և հուլիսի 9-ին։ Ոստիկանության հասարակական կարգի ապահովման վարչության աշխատակիցները համագործակցելով կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության, հասարակայնության հետ կապի և լրատվության ու ոստիկանության Երևան քաղաքի վարչությունների աշխատակիցների հետ մայրաքաղաքի մի շարք վայրերում անցկացված երկօրյա ստուգայցերի արդյունքում հայտնաբերեցին և ոստիկանության տարածքային բաժիններ բերման ենթարկեցին 44 մարմնավաճառի։ Վարչական իրավախախտման արձանագրություններ կազմելուց հետո նրանք ստուգման ուղարկվեցին մաշկավեներական կենտրոն վեներական հիվանդ լինելու հանգամանքը ստուգելու համար։ Ընդհանրապես 2012 թվականի առաջին կիսամյակում անցկացված միջոցառումների արդյունքում հաշվառման է վերցվել 239 մարմնավաճառ, որոնցից 147-ը որպես վեներական հիվանդ հաշվառվել են առողջապահական կենտրոններում։ Թեև մարմնավաճառության հանդեպ ժամանակակից աշխարհում մոտեցումները տարբեր են, այնուամենայնիվ այն սոցիալական նեգատիվ երևույթ է, որի դեմ պայքարում են բոլոր երկրները արգելելով կամ հսկողություն սահմանելով։ Այդ արատավոր երևույթի դեմ պայքարն իր առանձնահատուկ մոտեցումներն ունի։ Այն դժվար կանխարգելվող է, որովհետև մարմինը վաճառքի առարկա դարձնողները նախ և առաջ իրենք պետք է գիտակցեն, որ ախտի մեջ են խրված, որ իրենց առարկը հակահասարակական հնչեղություն ունի, իսկ նյութական ծանր վիճակում գտնվելու պատրվակը քննություն չբռնող հորինվածք է։ Եթե մարմնավաճառության պարագայում նախատեսվում է միայն վարչական պատասխանատվություն, ապա կավատությունը եղել և մնում է քրեորեն բաժելի արարք։ Մարմնավաճառությունը աշխարհի հնագույն մասնագիտություններից է։ Սրան զուգահեռ միշտ եղել են մարմնավաճառության դրդողներ ու դրանով զբաղվելու նպաստողներ։ Հուլիսի 3-ին ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր և Կոտայքի մարզային վարչությունների աշխատակիցների համատեղ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բռնկություն կազմակերպելու կասկածանքով ոստիկանության Ռազդանի բաժին բերվեց Ռազդանի բնակչուհի 1972 թվականին ծնված Աստղիկ Հակոբյանը։ Հակոբյանն ամիսներ շարունակ ծանոթուհիներից մեկին, 1984 թվականին ծնված Սուսաննա Շահինյանին, պարտքի դիմաց ստիպել էր զբաղվել մարմնավաճառությամբ։ Հարկուս տեր վաճառում վրես, տերա դիմաց ասմեր, որ գնամ մարմնավաճառության զբաղվում, իրա պարտքերը վճարեմ։
Սուսաննան աստիկի տանը սենյակ իր վարձակալել։ Այն ժամանակ դեռ քաղաքի սննդի կետերից մեկում հատուցողուհի էր։ Ժամանակին զբաղվել էր մարմնավաճառությամբ, բայց այլևս որոշել էր վերջ դնել դրան։ Աստիկը գիտեր Սուսաննայի անցյալը։ Մատուցողուհի աշխատում, եկավ տեղը խայտարակարեց, աշխատանքի տեղը դուրս հանեց։ Այսպիսով Սուսաննան ակամա կախման մեջ ընկավ Աստիկից, իսկ պարտքի չափ նա ընդհատ մեծանում էր, Աստիկի պահանջները խստանում, պարտքը վերադարձնելու ժամկետները նվազում։ Անձամբ իր համարին էի զանգում, եթե անհասանելի էր լինում, զանգվեն իր համարին, ասվին թողկը։ Նույնիսկ դուրմ չէր թողնում գալ, եթե թողնում էր, մի ժամով էր թողնում, իմ հետ տաքսով գալիս էր, հասնում էր մեր բակի մոտ, մի ժամ ժամանակ էր տալի, ասում էր մի ժամ աղջկա տեսի չի։ Վերջը հասավ այն աստիճանի, որ ծնողս հասավ ու ձոյի օբյեկտ հարցրեց, որ աշխատում եմ դե չէ օբյեկտում, նա արդեն աստղիկը սարքել էր, էլի շեֆի հետ խոսացել էր, որ հանկարծակի գա արդյունք, ասես այդ մոտուցողը։ Ես էս սաղուրը կրվում էի աղջկաս հետ, մենք միշտ այդ ընթացքում ինչ ասես, ոնց որ դուշմա լինեիք, ես ասում էի, ես ինչ ա, մամա սպասի, 10 օրից կգամ տու, մի քիչ բարդ կունեմ, մամա սպասի, հետո ասում է 15 օրից հետո, ասում է չվերջացավ աղջիկը պարտկերը, ինչքան կարելի է, ինչ ես արել պարտկերը, չեմ հասկանում, մամա լավ էլի, մեկ էլ հոպ աստղիկներ գալի, աստղիկը ինձ ասում են, մեր բանը Սյուզին գալիս է ուշալին ու գործից գալիս է, որ տաքսով չգտնում, հասնի այդքան ճանապարհ փորձացի, դրա համար գալիս է իմ մոտ մնում։ Ինձ տենց էին ասում, ես պուճում թողնիկ ունեմ առաջի դասարանի, հիվանդ երեխայա էպիլեպսիա, ես չէի կարա 10 կտոր լինեի, համերա հետևից գնայի հետևի, համ երեխում։ Աստիկն էլ չնայած շփոթված էր, վարպետորեն հերքում էր մեղադրանքներն ու փորձում արդարանալ, իսկ հարցին, թե ինչի համար է հայտնվել ոստիկանության բաժնում, պատասխանեց. Ինքն դա ես ինչերով էր զբաղվում, դա հոյ ես այնտեղ չկա իմ գործը չէ, ինչ էր անում ինքը, հա, ինչ պետք ասեի, այսինքն ես եմ բողոքել, խառնում եմ մտքերս, գումար ա վերցրել, սորա, կոշիկա, պարտկա, ու թողը գնացել, ինքը իր կլիենտներն ա ունեցել, իր ծանոթներն ա եղել, ինքը գնացել ա իր ծանոթների մոտ, գումարը բերել ա կամ էլ չի բերել կամ էլ ոնց պատահի։ Ինչպես նշեց Սուսաննայի մայրը, աղջիկը հազվադեպ էր իրեն փող տալիս, 10 կամ 15 օրը մեկ, ընդամենը 5000 դրամ։ Ասի ես գնում եմ քեզ դատի տամ իմ աղջկան, ասեցի մայրական իրավունքից էլ զրկեմ, ստեղ ինչ որ մի բան էն չի, էն չի, մամա խոսք եմ տալի, ես այս քանի օր զանգեցից ասեց մամա փախել է բաստոնի մոտից, ստեղ ուրիշ պրոբլեմ չկա, թող ստից պատերին կատու չխփի, ուրիշներին մեղքի տակ երեխատերենք չքաշի, սուսփուս բերի մեր փողերը փակի։ Դեպքի հարթիվ առուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 262-րդ հոդվացի հատկանիշներով, քննությունը շարունակվում է։ Մեր հաղորդումը ավարտվեց, կհանդիպենք հաջորդ կիրակի, ցտեսություն։
արժանի աստղերը կուսի։ Երբ անգամ լինում է դեպք, երբ մարդու կյանքն է քո ուսի։ Ծառայում ես դու սերժանտ լեյտենանտ թե գնդապետ։ Իմ ապշիր որ մեր հողի միշտ նվիր բաց մարդիկ է։